Ներ կասնեք, ով է պատրաստվում ներդրումներ կատարելու այստեղ ու ինչ վիճաբանություն է հիմա դպրոցի տնօրինության հետ կապված։ Դպրոցի տնօրինության հետ կապված վիճաբանություններ չկա, ուղղակի դպրոցի տնօրինության մտահոգություններն են, որ չի հրապարակը, որ կազմակերպի դպրոցի աշակերտների հարաբերություններ չխանգարեն ու երեխաները առաջացում չունեն աշխատանքի դասերում, չկարողանան մտնել շինարարական։ Ես հավաստի ասում եմ, որ հրապարակը պետք է սահմանափակվի համապատասխան նորմերին, որ կազմակերպի շինարարությունը։ Իսկ ինչ կապված է ներդրումների հետ, ուրեմն Coca-Cola ընկերությունը մոտ 10 միլիոն դրամի ներդրում պետք է կատարի, այս տարածքը համայնքի սեփականություն է հանդիսանում, որը պետք է բարեկարգի և տեղադրի բարձական գույք, իսկ տրենաժորներ, որից պետք է օգտվեն թաղամասի բոլոր բնակիչները և յուրաքանչյուր քաղաքացի։ Այսինքն տարածքը չի պատկանում հիմա դպրոցին։ Ոչ, դպրոցի տարածքը պատկանում մինչև այս ֆուտբոլի դաշտի մի մասը։ Այսինքն ամբողջությամբ տված չէ, 1.55 հեկտար հողամաս է տված դպրոցին, որը դպրոցի սահմաններից դուրս է մենք կառուցապատում համայնքի սեփականություն անցած հողամասի վրա։ Այդ դպրոցի տնօրինը պնդում է, որ ցեզանից ինչ-որ գրություն է պահանջել, որ… Ես ձեզ ասեմ, դպրոցի տնօրինությունը մեզանից ոչ մի փաստաթուղթ չի պահանջել, ոչ մի գրություն չի պահանջել, մենք եկել ենք այստեղ դպրոցի տնօրինի հետ պարզել ենք, ճշտել ենք իրանց հողամասի սահմանները, ինքը տեսել է, որ իրանց հողամասի սահմաններում չէ, հողամասից դուրս է և ոչ մի առարկություններ չի եղել։ Ուզունակ ասել, սկզբանե համաձայնության եք եկել, հետո ինչ-ինչ պատճառներով շինարարություն չի սկսվել։ Շինարարությունը պետք է սկսվի նոր, և նոր է ինքը ասել, այսինքն ես որ նոր իրա հետ խոսացի, ինքը ասաց, որ երեխաները, որ դասեր են անցկացնելու, պարապմունքներ են անցկացնելու ֆիզկուլտուրական, չխանգարի շինարարական աշխատանքները երեխաներին, ընդամենը այդ խանգարի։ Իսկ ավելի ուրիշ տեղ չկա, ավելի հարմարավետ նման ներդրում կատարելու։ Ես ասեմ ձեզ, քանի որ այստեղ կա ֆուտբոլի դաշտ, երեխաները այստեղ ֆուտբոլ են խաղում և զբաղվում են իրանց ազատ ժամանակը, նպատակահարմար էր այստեղ նաև տրենաժորներ տեղադրվել, որպեսզի երեխաները նորից իրենց ֆիզիկական կուլտուրան զարգացնեն։ Այսինքն բաց լինելու նաև աշակերտների համար։ Միանշանական բոլորի համար է բաց լինելու։ Այսինքն որևիցե մեկին չպետք է պատկանի տակ, մնա համայնքի սեփականություն, որից կարող են օգտվել յուրաքանչյուր մարդ։ Ասենք թաղի բնակիչները կան, ժամանակ անցկացնեն։ Աղմուկը չի խանգարի դպրոցի պարապմունքներին, ասելս դա է։ Ինչ թվում է, սպորտի մեջ աղմուկ դժվար լինի։ Տրինաժորի վերեն երեխան, որ զբաղվի, ինչ աղմուկ պետք է անի։ Շինարարության ընթացքի մասին է նաև խոսքը, այդտեղ ինչ արվում։ Շինարարությունը հնարավորինս չափ, հասա ժամերից հետո կազմակերպենք, որպեսզի դասապրոցեսին չխանգարեն։ Հիմա ընդհանուրական ինչքան մակերես է փոխարարում կատարում։ Որպես 200 կարագուսի։ Այդքան սպորտա։ Այո։ Իս շինարարությունը ինչ կան տեղի, եթե հիմա մեկնարկի։ Շինարարությունը մոտ արդպես մեկ շապատից, երկու շապատ ոչ ավել։ Իսկ հնարավոր չէ մինչև դասապրոցեսը սկսվել անել այդ ամեն ինչը։ Մինչև դասապրոցեսները սկսվելը մենք փաստաթղթային հարցերն ենք կարգավորում և ներդրում կատարողները պետք է պայմանագիր կնկեին շինարարական կազմակերպությունների հետ և պատվերտային իրենց տրենաժորները։ Այս պահին է պատրաստ, իրանք արդեն փաստաթղթային հարցերը կարգավորել են, իմանալով կարող են շինարարական աշխատանքներ կատարել։ Անազգանուն ու պաշտոնը կասեք։ Քաղաքապետարանի աշխատակազմի քաղաքաշինության և ճարտարապետության բաժնի պետի ժամանակավոր պաշտոնակատար Արթուր Հակոբյան։ Շնորհակալություն։